Բարև ձեզ հարգելի գործընկերներ, Արմեն Պրեսի մամուլի սրահում այսօր հյուրընկալել ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր անդրադառնալու ենք կառավարության նիստում, այսօր կայացած կառավարության նիստում ընդունված որոշմանը, որն առնչվում է սոցպաթեթին և նրա ուղղությունների ընդլայնմանը, փոքրինչ սոցիալական ցանցերում թյուրըմբռնում է տեղի ունեցել թեմայի վերաբերյալ, և այժմ պարոն Սարգսյանը կպարզաբանի։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, այսօր կառավարության նիստում ինչ է ընդունված, ինչի հետ գործ ունենք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իրոք հաշվի առնելով այն արձագանքը, որը եղավ մամուլում և որը զարմանալի էր, փորձենք հստակեցնենք ինչ է առաջարկվել և այսօրվա կառավարության նիստով ինչ է հավանության, ինչ նախագիծ է հավանության արժանացել։ Մասնավորապես այսօր ներկայացված եղել պետական պաշտոն և պետական ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց վարձատության մասին օրենքում փոփոխությունների նախագիծ։ Նախագծով առաջարկվել է ներկայիս գործող արգավորումներում ավելացնել ևս երկու նոր հնարավորություն սոցպաթեթի ծառայությունից օգտվողների իրենց գումարների ծախսման կապակցությամբ։ Նախ ուզում եմ նշել, որ սոցիալական փաթեթը իրանից ներկայացնում է երկու կոմպոնենտ, մեկը դա առողջապահական կոմպոնենտն է, որը իրականացվում է մնացած չորս ուղություններով ծախսելու հնարավորությունն է, որի համար յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր շահառուի հատկացվում է 72,000 դրամ, այսինքն յուրաքանչյուր ամիս 6,000 դրամի չափով։ Եվ այդ գումարները ներկայիս գործող կարգավորումների համաձայն մեր սոցպաթեթի շահառուները կարող են ծախսել 4 ուղություններով, մասնավորապես հանգստի ապահովում, հիպոտեկային վարկի մարում, ուսման վարձ և լրացուցիչ առողջության ապահովագրության գնում։ Եվ այդ ծառայությունից իրենք կարող են օգտվել ինչպես իրենք այդ ուղություններով, այնպես էլ իրենց ընտանիքի անդամները, որը որ գործող կարգավորումներով հստակ ամրագրված է։ Պետպաշտոնի զբաղեցնող անձանց վարձատության մասին օրենքը միայն այս ընդհանուրի մի կոմպոնենտն է, քանի որ այդ օրենքում գրված է, որ կարող են փոփոխությունները կյանքի կոչվել, երբ համապատասխան փոփոխություններ կլինի կամ կարգավորումներ կլինեն կառավարության որոշմամբ։ Եվ այս մասով ուզում եմ նշել, որ մենք զուգահեռ երկու նախագիծ ենք շրջանառում, մեկը այս օրենքի փոփոխությունն է, մյուսը կառավարության որոշումն է։ Մինչև կառավարության որոշումը չլինի, նույնիսկ այս օրենքը ընդունվելու պարագայում ազգային ժողովի կողմից չի կարող կյանքի կոչվել։ Եվ ընդհանրապես այս օրենքի ընդունմամբ, այնուհետ նաև կառավարության որոշում ընդունմամբ, կավելացվի գումարի ծախսման ուղությունները, սոցպաթեթի շահառուների համար, ոչ թե իրենց ընտանիքի անդամների համար, այլ ընտանիքի անդամները, ինչպես այսօր կարող էին օգտվել այս 4 ուղություններից, այնպես էլ ստացվում է, եթե նույնիսկ մեկ ուղություն կամ երկու ուղություն ավելացվի, կկարողանան օգտվել նաև այդ նույն տրամաբանության ներքո։ Ըստ երևույթին օրենքի անվանումը հենց է մարդկանց տեղեկատվության պակասի խնդիրը, միգուցե բարձրաստիճան պաշտոնյաներ կամ ովքեր են շահառուները այս նախագծի, խնդրում եմ պարզաբանեք, բարձրաստիճան պաշտոնյաները արդյոք շահառուներ են թե ոչ։ Բարձրաստիճան պաշտոնյաները շահառուներ չեն այսօր էլ և չեն են համարվելու այս փոփոխություններից հետո։ Սոցպաթեթի շահառուները հիմնականում պետական պաշտոն զբաղեցնող միջին և ցածր օղակի աշխատողները, ինչպես նաև սոցիալական, գիտական, մշակութային ոլորտներ աշխատողներ, օրինակ հանրակրթական դպրոցներ, թանգարաններ, գրադարաններ, համերգային կազմակերպություններ, թատրոններ, սոցիալական հոգատության կենտրոններ, մատենադարան, Երևանի մետրոպոլիտեն, ինչպես նաև նույնիսկ այս սոցպաթեթի շահառուին համարվում ժողովրդական պատվավոր կոչման արժանացած անձինք, ԽՍՀՄ պատվավոր կոչման արժանացած անձինք, այսինքն ցանկը մոտավորապես 147,000 ուղու մասին է, և մի մասը այդ իրավունքը ձեռք է բերում կառավարության որոշմա, 1691 որոշում է, որով որ նախատեսում է ընդհանուր առմամբ սոցիալական փաթեթի տրամադրման ընթացակարգը, և մի հատվածի համար, այսինքն պետական աշխատողների հատվածի համար, նաև պետք է օրենքում փոփոխություն կատարվի, որպեսզի իրենք է կարողանան այդ կառավարության որոշումից օգտվեն։ Այսինքն օրենքը, տվյալ պարագայում պետպաշտոնի օրենքը, որում որ նախատեսվում է փոփոխությունը, ընդհանրապես սա մի հատվածի համար է։ Կարող է այդ օրենքի անվանումն է այդ շփոթությունը առաջացնում, բայց ինչպես նշեցի, օրենքի փոփոխությունը չի տալու հնարավորություն օգտվելու ծառայություններից, մինչև չընդունվի կառավարության որոշումը, իսկ կառավարության որոշմամբ
ավելի մեծ շրջանակ է նախատեսված։ Ինչպես նշեցի, ուսուցիչներ, թանգարանների, գրադարանի աշխատողներ, մատենադարան, հայկական ատոմակայան, մետրոպոլիտեն, սոցիալական հոգատության կենտրոններ, նույնիսկ ինչպես նշեցի, նաև ԽՍՀՄ եւ Հայաստան Հանրության ժողովրդական պատվավոր կոչման արժանացած անձինք։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, խոսքը այն նույն տարիներ շարունակ գործող սոցփաթեթի մասին է, ոչ մի հավելյալ շահառուների շրջանակ չի ընդլայնվել, պետ բյուջեից հավելյալ գումար չի տրամադրվում։ Իհարկե, խոսքը նույն սոցփաթեթի մասին է, այսինքն մենք որևիցե նոր ուղղություն կամ նոր աջակցության ոլորտ որպես այդպիսին չենք ավելացնում այս առումով, նկատի ունեմ, սա նոր սոցիալական աջակցության ոլորտ չէ։ Սա մեր գործող սոցփաթեթն է, որը արդեն իսկ մոտավորապես 8 տարի գործում է եւ պարբերաբար տարիներ շարունակ այս կարգավորումների մեջ կատարվում են փոփոխություններ։ Եվ սա կարելի ասել հերթական փոփոխությունն է եւ այս փոփոխությամբ առաջարկվում է, որ առկա հնարավորությունները գումարի ծախսման որոշչապով ընդլայնվեն։ Եվ մեկը ընդլայնման ուղղությունը դա ուսման վարկերի մարումն է, այսինքն գործող կարգավորումների համաձայն մեր սոցփաթեթի շահառուները կարող են իրենց ընտանիքի անդամների ուսման վարձը մարեն։ Նախագծով առաջարկում ենք, որ կարողանան մարել ոչ միայն իրենց ընտանիքի եւ իրենց ուսման վարձը, այլ նաեւ եթե ուսման վարկ են վերցրել այդ վարձը վճարելու համար։ Այսինքն, ինչպես հիմա է նախատեսում, որ սոցփաթեթի շահառուները կարող են իրենց գումարները ծախսել եւ իրենց համար, եւ իրենց ընտանիքի անդամների համար, այնպես էլ եթե ուղղությունները ավելանան, այդ ուղղությունները կարողանան նույն կերպ օգտագործել։ Որևիցե նոր գումարային, բյուջետային ծախս, նոր առավելություն, արտոնություն որպես այդպիսին, որևիցե մեկի համար չի վերում այս փոփոխությունը, ոչ պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատության մասին օրենքով, ոչ այնուհետ նույնիսկ երբ որ մենք ընդունվի կառավարության համապատասխան որոշումը, որը ինչպես նշեցի անհրաժեշտ է, որպեսզի այս օրենքի փոփոխությունը հնարավոր լինի իրարկել։ Ես ճիշտ եմ հասկանում, եթե գործող կանոնակարգերը, օրինակ, վերցնենք զբոսաշրջության համար նախատեսված գումարը, շահառուն դա օգտագործվի զբոսաշրջության համար, հիմա, երբ որ ամեն ինչը ընդունվի, նույն քաղաքացին կարող է որոշել ոչ թե գնալ հանգստանալու, այլ գնալ մարզասրահ կամ լողավազան։ Իհարկե, այսինքն ընդհանրապես ավելացում է իր գումարների ծախսման ուղղությունները, հնարավորություն է տրվում եւ ինքն է ընտրելու։ Ասեմ ավելին, կարող են նույնիսկ ինքը որևիցե մի տարբերակ չընտրել եւ խնայել այդ գումարները, օրինակ հաջորդ տարի կանխիկացնեն, ինչը նաեւ շատ հաճախ տեղի ունենում։ Այսինքն, սա ընդհանրապես փոփոխություն է, որը հնարավորություն է տալիս ոչ միայն օրինակի համար իրենց ուսման կամ իրենց երեխաների, ընտանիքի անդամների ուսման վարձը վճարել, այլ նաեւ վարկը մարել, կամ օրինակի համար նաեւ ոչ միայն հանգստի օգտվեն տվյալ պարագայում զբոսաշրջային օպերատորների միջոցով, այլ նաեւ օրինակ այցելեն սպորտային առողջարանական մարզահամալիրներ։ Սա է ընդհանրապես առաջարկող ուղղությունները։ Գումարը մնալու է նույն ամսական 6000 դրամը, ինչպես որ գումարը մնալու է նույն ամսական 6000 դրամը, ինչպես որ ներկայումս է փոխանցում յուրաքանչյուր ամիս, գումարի առավելագույն չափը մնալու է նույնը, այսինքն տարեկան 72000 դրամ, պետական բյուջեից որևիցե ծախսեր չի ավելանալու, որովհետև հավելյալ որևիցե արտոնություն չի տրվում այս փոփոխությունով, ընդհանրապես հնարավորություն է տրվում ավելի ճկուն ծախսել այն գումարները, որոնք արդեն իսկ 8 տարի շարունակ փոխանցում է մեր սոցփաթեթի շահառուներին, որոնց շրջանակը, ինչպես նշեցի, բավականին ընդգրկուն է, եւ մի մասը այդ շրջանակների պետպաշտոնի օրենքից են բխում, իսկ մնացած մասը բխում է կառավարության որոշումից։ Ուղղակի ըստ հերթականության նախապես շրջանառության դրվեց օրենքը, ընդհանրապես մի քանի օր հետո դրվեց նաեւ կառավարության որոշումը, եւ քանի որ օրենքը ավելի երկար գործընթաց է տեղ ունենում օրենքի ընդունման համար, այսինքն դեռ կառավարություն հավանություն արժանանալուց հետո պետք է նաեւ շրջանառվի եւ քննարկվի ազգային ժողովում, այնուհետ նաեւ հավանություն արժանանալ դեպքում ընդունվի, այդ ընթացքում նաեւ հիմա արդարադատության նախարարությունում է գտնվում որոշման նախագիծը, որը հենց արդարադատության նախարարությունը մոտ օրերս արդեն պետք է մեզ ուղարկի, ուղարկեն կառավարություն, այսինքն կստացի, որ մոտավորապես իրենք հավասար ժամկետներում կարող են ընդունվել,
Եվ ընդունվելուց հետո, ասեմ ավելին, նույնիսկ ընդունվելուց հետո նախատեսված է արդեն իսկ կառավարության որոշման, որ այս երկու ուղղությունները փոփոխությունները ուժի մեջ են մտնելու ընդունումից հետո 45 օր հետո։ Ինչու՞, որովհետև բանկերը դեռ պետք է կարողանան այդ ծրագրերը իրենց մոտ տեղայնացնել, որ կարողանան այդ ուղղություններով նաև ընդունել գումարները եւ փոխանցեն այս ծառայությունների համար։ Սա է ամբողջ փոփոխությունը։ Եկեք նաև հստակեցնենք, որ այդ մարզահամալիրների առողջարանական կենտրոնների ցանկը մոտավորապես երբ կլինի հստակ, որ մարդիկ իմանան։ Ցանկը սահմանվելու է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից եւ նախագծով կառավարության, որը ասացի արդեն գտնում է արտադատության նախարարությունում, նաեւ ամրագրված է, որ կառավարության որոշման ընդունումից հետո նաեւ սահմանվելու է նշածս նախարարության կողմից այն ցանկը հաստատությունների, որտեղ կարողանան հաճախել եւ օգտվեն ծառայություններից եւ այդ ցանկն է հրապարակվելու իրենց պաշտոնական կայքեջում, հետեւաբար այս առումը լրիվ կլինի հստակություն, թե որ ծառայություններից եւ որ ուղղություններով կարող են իրենք ծախսել այդ գումարները։ Դուք նշեցիք, որ այս սոցփաթեթն ուղված է միջին եւ միջինից ցածր օղակների աշխատողների համար, բարձրաստիճան պաշտոնյաները շահառուներ չեն։ Կթվարկեք, խնդրում եմ, մի քանի օրինակ, որ օրինակ նախարար, փոխնախարար, ովքեր շահառու չեն։ Այո, նախարարները, ինչպես նշեցիք, փոխնախարարները, կառավարության ենթակայության գործող տեղական մարմինների ղեկավար, տեղակալներ, գլխավոր դատախազ, տեղակալներ, սահմանադրական դատարանի նախագահ, մարդու իրավունքների պաշտպան եւ կարելի ասել այս համատեքստում բոլոր բարձրաստիճան պաշտոնատար անձինք սոցփաթեթից չեն օգտվել եւ այժմ էլ այս նախագծով որևիցե այս մասով փոփոխություն չկա եւ կրկին չշարունակելու են չօգտվել։ Եվ պարոն Սարգսյան, ընտանիքների մասով էլ կխնդրեմ անդրադառնանք։ Դուք նշեցիք իհարկե խոսքում, որ ոչ մի փոփոխություն ըստեյության տեղի չի ունեցել, ներկայում ընտանիքները որ պարագայում կարող են օգտվել։ Ներկայում գործող կարգավորումների համաձայն սոցփաթեթի շահառուն կարող է իր գումարները ծախսել ինչպես իր համար, այնպես էլ իր ընտանիքի համար։ Սա գործող կարգավորումներով նախատեսված է, բայց նախատեսված է, որ կարող է ծախսել իր համար կամ իր ընտանիքի համար 4 ուղություններով։ Հիմա մենք ասում ենք, որ կարող է ծախսել քեզ համար կամ քո ընտանիքի համար 6 ուղություններով։ Այսինքն գործող կարգավորումներով էլ այսօր այդպես, որ իրենք կարող են օգտագործել իրենց գումարները, օրինակ ոչ թե իրենց ուսման վարձը վճարեն, որը տրամաբանական է, որ գրեթե մեծամասնապես արդեն ուսանող չեն համարվելու, այլ իրենց երեխաների ուսման վարձը վճարեն։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք կարող են ոչ միայն ուսման վարձը վճարել, այլ նաև ուսման վարկը վճարել, այս նույն 72000 դրամով։ Սա ոչ անվճար է, ոչ իրենց հավելյալ գումար ենք տալիս, այսինքն այնպես չի, ոչ որ արտոնություն ենք տալիս, որ ծառայությունից անվճար օգտվեն։ Սա ընդհանրապես ասում ենք մենք ձեզ ամեն դեպքում համակարգ է, որը գործում է տարիներ շարունակ, նշեցի արդեն շուրջ 8 տարի այս համակարգը գործում է, եւ տարիներ շարունակ այս համակարգից յուրաքանչյուր տարի օգտվում է շուրջ 147500 հոգի եւ բավականին մեծ շրջանը։ Շրջանակի մի մասը պետական պաշտոնի օրենքից է բխում, մի մասը կառավարության որոշումից։ Եվ ասեմ ավելին, կառավարության որոշման ավելի մեծ շրջանակ է, որովհետեւ թվեցի, թե ինչքան բազմազան է գիտության, մշակույթ, սպորտ, սոցիալական ուղղվածության ոլորտների աշխատողների համար է, եւ այս պարագայում եւ նաեւ ինչպես նաեւ նշեցի մատենադարան, չէ՞, մետրոպոլիտեն, այսինքն բավականին մեծ է շրջանակը սոցփաթեթի շահառուների, որոնք այսօր հենց այսօր է կարող են գնալ իրենց գումարները օգտագործեն ինչպես իրենց համար, այնպես էլ իրենց ընտանիքի անդամների համար։ Ընդհանրապես առաջարկվում է եւս երկու նոր ուղղություն։ Իրենք կարող են նույնիսկ չօգտվեն այդ նոր առաջարկներից, որտեղ անհրաժեշտությունը չունենան կամ ցանկությունը չունենան, կամ օգտագործեն այնպես, ինչպես շարունակում էին օգտագործել։ Եվ դրա համար է մեր զարմանքը, որովհետև որևիցե փոփոխություն, որը կարող է հավելյալ երաշխիքներ բերել, հավելյալ ծախս բերել պետական բյուջեի վրա, հավելյալ արտոնություններ տալ որևիցե խմբի, չկա նման բան, ոչ այս նախագծով, ոչ էլ լինելու է նման բան առավելության որոշմամբ, որով որ հնարավորություն կտրվի արդեն իսկ եւ այս փոփոխությունը իրականացնել, կյանքի կոչել եւ նաեւ ավելի մեծ շրջանակի համար այս փոփոխությունը կյանքի կոչել։ Այդ դեպքում այս թյուրըմբռնումը որտեղից եկավ, ըստ ձեզ միգուցե օրենքի անվանումը հենց նպաստ։ Կարող է, չեմ բացառում, սա մի փոքր մասնագիտական տիրույթի հարց է եւ դրա համար նաեւ այս ասուլիսը կարծում հենց կոգնի մեզ, որ այս խնդիրը կամ այս անճշտությունը կարգավորվի, որովհետեւ քանի որ պետական պաշտոն զբաղեցնող անձինք
պետպաշտոնի օրենքով ունեն երաշխիքներ եւ քանի որ սոցպաթետը ինքնին երաշխիք է համարվում դրա համար այդ օրենքում է գրված բայց դա չի նշանակում որ միայն այդ աշխատ այդ անձանց համար է եւ այդ օրենքով վեր հնարավոր այդ ծառայություններից օգտվել որովհետեւ նույն այդ օրենքում պետպաշտոնի գրված է որ կարգը օգտվելու սահմանում է կառավարությունը եւ կառավարությունը արդեն մանրամասնում իր որոշմամբ թե ինչպես են օգտվում ուր են դիմում երբ են դիմում ինչպես է փողը փոխանցվում ում է փոխանցվում ինչ ժամկետներում ինչ փաստաթղթեր պետք է ներկայացվի այդ ամենը նախատեսված ովքեր են ընտանիքի անդամները ինչ գումարի չափի մասին է խոսքը յուրաքանչյուր ամիս այս ամենը կարգավորված է արդեն կառավարության որոշմամբ եւ այո դրա համար զուգահեռ երկու որոշում է երկու նախագիծ է շրջանառվում այս օրենքի նախագիծը որը այսօր հավանության արժանացել է կառավարության կողմից ինչպես գիտենք բայց դեռ պետք է ուղարկվի ազգային ժողով եւ ընդունվելուց ուժի մեջ մտնելուց հետո զուգահեռ նաեւ որոշման ընդունումից եւ ուժի մեջ մտնելուց հետո այն էլ 45 օր հետո նոր կարողանանք այս երկու ուղղություններով եւս ծախսել սոցպաթետի գումարները մոտավոր հաշվարկներ կա թե սոցպաթետի շահառուն արդեն երբ կկարողանա օգտվել այս երկու ուղղություններից եթե ուղղակի վստահորեն բնականաբար չեմ կարող ժամկետներ նշել որովհետեւ նոր ուղարկվելու է նախագիծը ազգային ժողով եւ ազգային ժողովը ընդունվելուց հետո եթե այնպես կանխատեսենք որ ընդունվելու է եւ օրենքը եւ կառավարության որոշումը այն ժամկետներում որը որ սովորաբար լինում է նախագծերի պարագայում դրան է գումարեն 45 օր մոտավորապես տասվում է 2.5 մաքսիմում 3 ամիս այսինքն 45 օր եւ եւս մնացած այս շրջանառելու ընդունելու քննարկելու ժամկետները այսինքն ամռանը կարող ենք ասել որ գործնականում կունենանք հնարավոր հնարավոր է եթե որևիցե ֆորս մաժոր չլինի եւ օրենքն է ընդունվի որոշումն էլ ընդունվի ընդհանրապես պետք է ընդունման պահից գումարենք 45 օր եւ այս երկու փոփոխությունները ուժի մեջ կմտնեն բայց ասեմ ավելին կառավարության որոշմամբ մենք շատ փոփոխություններ են կատարում այս երկուսն են որ 45 օր հետո են ուժի մեջ մտնելու օրինակ ստոմատոլոգիական ծառայություններից օգտվելը օրինակ նաև վճարովի մանկապարտեզներին գումարները հատկացնելը տեսեք մենք ավելի մեծ փոփոխություններ ունենք որոշման մեջ բայց օրենքում չի երևում ինչու մի պարզ պատճառով որովհետև օրինակ ներկայիս գործող օրենքով պետպաշտոնի ներկայիս գործող օրենքով արդեն իսկ նախատեսված է որ կարող է սոցպաթետի շահառուն իր գումարները ծախսել առողջապահական ծառայություններից օգտվելու համար։ Իսկ քանի որ առողջապահական ծառայությունը համարում նաև ատամնաբուժականը, մենք օրենքում չեն գրել, որովհետև նա արդեն անել են որոշմամբ։ Եվ այդ որոշմամբ որ գրենք, այդ որոշմամբ կարողանան ատամնաբուժական ծառայություններից օգտվեն, ինչպես պետական պաշտոն զբաղեցնող անձին, այդ օրենքի համատեքստում, բացառությամբ բարձրաստիճան պաշտոնատար անձանց, այնպես էլ նշած մնացած ոլորտի աշխատողները՝ գիտական, մշակութային, սոցիալական Եվ նույնիսկ ասացի, որ որոշ դեպքերում առանձին խմբեր են նախատեսված, որոնք այս 3 թվարկած ոլորտներում չեն։ Կամ օրինակ ԽՍՀՄ եւ Հայաստան Հանրապետության ժողովրդական պատվավոր կոչման արժանացած անձինք։ Ատամնաբուժական ծառայությունների հետ կապված, եթե ես չեմ սխալվում, դրանք չեն ներառվում ապահովագրական փաթեթի մեջ, այլ այն հավելյալ մնացած գումարն է, որը կարող է շահառուն տնօրինել նաև ատամնաբուժական ծառայություն։ Սա նոր ուղղություն է, որը հնարավորություն տալիս 72000 դրամը ուղղել ատամնաբուժական ծառայություններից օգտվելու։ Բայց դա չեն գրել օրենքում, որովհետև արդեն իսկ օրենքը թույլ է տալիս, որ միայն որոշման մեջ գրենք, որտեղ օրենքում հիմա գրված է, որ կարող են ծախել առողջապահական ուղղությամբ։ Բայց ինչ են օրինակ ուսման վարկը գրում, որտեղ չկա օրենքում նման բան։ Եթե օրինակ դիներ ուսման վարկը, մենք դա էլ արդեն չենք գրի օրենքում, միայն որոշման մեջ կգրենք դրա ընթացակարգը։ Բայց քանի որ օրենքում չկա ուսման վարկ բառերը, ստիպված ենք մի հատ օրենքում գրենք, հետո որոշման մեջ։ Բայց որոշումը միայն պետպաշտոնի օրենքի շահառուների համար չէ, ինչպես նշեցի, ուղղակի կներեք, երևի կրկնվում եմ, բայց կարծում եմ անհրաժեշտությունը կա հաշվի առնելով արձագանքը, հաշվի առնելով այն տեղեկատվությունը, որը հիմա տարածվում է եւ այս հնարավորությունը, որը ընձեռված է ինձ, դրա համար փորձում եմ շեշտադրեմ եւ մի քանի անգամ կարծում եմ նիվանը կրկնել, բայց ենթադրում եմ անհրաժեշտությունը կա։ Շատ լավ, եւ մի հարց էլ, այս նոր ուղղությունների ավելացմամբ արդյոք ակնկալվում է սոցիալական տնտեսական աշխուժացում, թե սա ավելի շատ էպես առողջապահական շեշտադրում ունի։ Առողջապահական շեշտադրում բացարձակապես չունի այս առումը, որովհետեւ սա ասում ենք որպես այդպեսին, օրինակ վերցնենք ուսման վարկը։ Սա ընդհանրապես հնարավորություն է տալիս եւս մեկ ուղությամբ իրեն սոցիալական կարիքները հոգալ։ Որովհետև սա սոցիալական աջակցություն կարելի համարել այս համատեքստում։ Կարող են այսօր վարձին ուղղել, չէ՞, գումարները, բայց շատ դեպքերում այդ վարձը վճարում են վարկի միջոցով։ Սա է, իսկ ինչ վերաբերում է
սպորտային առողջարարական համալիներից օգտվել, դա առողջ ապրելակերպի համար է։ Այսինքն ոչ թե սա, եթե սա միայն դիտարկենք առողջապահական, այս մասով նույնիսկ օրենքում բան չէին գրի, որովհետև ինչպես նշեցի, հնարավորություն կա, որտեղ օրենքը գրած է, որ կարող են գումարները ծախսել առողջապահական ուղղությամբ։ Սա ավելի սպորտային է համարվում եւ առողջ ապրելակերպ այս ուղղություններով ծախ, ոչ առողջական եւ սա է ընդամենը։ Իսկ տնտեսական ակտիվություն ակնկալվում է որոշ չափով։ İhalki հնարավոր է, որովհետև եթե մենք վարկերի պարագայում դե կարծում եմ ամեն դեպքում պարզ է ամեն ինչ, իսկ եթե այս նոր ուղղության մասն ենք խոսում, որը հնարավորություն է տալիս առողջարարական եւ ուղություններով ծախսելու համար սպորտային, այո, իհարկե, այսինքն կսկսեն նաեւ օգտվել նման ծառայություններից ավելի շատ եւ գումարները կփոխանցվեն այդ կազմակերպությունը, ինչը նաեւ հետադարձով գալու է տնտեսություն։ Եղավ, շատ շնորհակալ եմ, ուրիշ ավելացնելու բան ունեք։ Կարծում եմ այսքանը։ Շնորհակալ եմ, հավատացեք։ Ես նաեւ շնորհակալ եմ։